ձեզ հակակորուպցիոն մարմինների վերաբերյալ միջազգային փորձից, այնուհետև իմ գործընկեր Սուզան Սողոմոնյանը կներկայացնի դիտարկումներ Հայաստանի Հանրապետության վերաբերյալ հակակորուպցիոն մարմինների։ Հակակորուպցիոն մարմինները, դրանք այն մարմիններն են, ազգային պետական մարմիններն են, որոնք ունեն կոռուպցիայի դեմ պայքարելու և կանխելու հատուկ մանդատ, և նրանք հանդիսանում են հիմնական դերակատարները հակակորուպցիոն ասպարեզում։ Հակակորուպցիոն մարմինների դասակարգման տարբեր տեսություններ կան, այսպես ասած, բայց հիմնականում դասակարգվում են հետևյալ երեք տեսակների։ Առաջինը դա ունիվերսալ բազմաֆունկցիոնալ հակակորուպցիոն մարմինի տեսակն է։ Այս մոդելի պարագայում գործում է կոռուպցիայի դեմ պայքարի մեկ մարմին, որն օժտված է կոռուպցիայի դեմ պայքարի բոլոր գործառույթներով, այդ է իրավապահ, կանխարգելիչ և կրթական։ Այս մոդելի հակակոռուպցիոն մարմիններ առկա են Լատվիայում, Հոնգ-Կոնգում, Լիտվայում, Լեհաստանում։ Հաջորդ ուրեմն մոդելը դա տարանջատված մոդելն է։ Այս մոդելի պարագայում որպես կանոն գործում են կոռուպցիայի դեմ պայքարի երկու առանձնացված մարմին, որոնցից մեկը զբաղվում է կոռուպցիայի դեմ պայքարի իրավապահ գործունեությամբ, իսկ մյուսը կանխարգելիչ և կրթական գործառույթներով։ Այս մոդելը գործում է օրինակ Ուկրաինայում և Ռումինիայում և ապակենտրոնացված։ Այս մոդելի պարագայում որպես կանոն գործում են կոռուպցիայի դեմ պայքարի բազմաթիվ իրավապահ և կանխարգելիչ ստորաբաժանումներ, սակայն արդեն այլ մարմինների կազմում։ Նման մոդելներ են որդեգրել Ամերիկայի Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան և այլ երկրներ։ Խնդրում եմ փոխենք սլայդը, անցնենք ունիվերսալ մոդելի քննարկմանը։ Ունիվերսալ մոդելը մեր խորին համուսմամբ և բազմաթիվ այլ աշխատությունների և փորձի ուսումնասիրության արդյունքում ունի հետևյալ առավելությունները։ Մարմինը օժտված է լինում շատ ուժեղ մանդատով, որովհետև վերջինս իրականացվում է կոռուպցիայի դեմ պայքարի տարբեր գործառույթներ, դրանք են կոռուպցիոն հանցագործությունների քննություն, կոռուպցիայի կանխարգելում և հակակոռուպցիոն կրթություն։ Հաջորդ առավելություն այն է, որ բարձրանում է կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը։ Ռեսուրսները մեկ քարկի տակ մեկտեղելը, քանի որ նվազեցնում է բյուրոկրատիան և հակակոռուպցիոն համակարգը դարձնում է ավելի պարզ, և դյուրին է դարձնում տարաբնույթ գործառույթների համակարգումը, հաշվի առնելով վերջիններից փոխկապակցված բնույթը։ Հաջորդ առավելությունը այն է, որ հակակորուպցիոն ունիվերսալ մարմինն ունենում է առավել լայն և հստակ սահմանված պատասխանատվության շրջանակ կոռուպցիայի դեմ պայքարում։ Վերջինս պատասխանատու է լինում կոռուպցիայի դեմ պայքարի թե իրավապահ, թե կանխարգելիչ և կրթական գործառույթների ներպետական և միջազգային ասպեկտների համար։ Արդյունքում մարմինը լիարժեք պատասխանատվություն է զրում կոռուպցիայի դեմ պայքարում գրանցված արդյունքների համար։ Հաջորդ առավելություն այն է, որ հասարակության համար բարձրանում է հակակոռուպցիոն պայքարի թափանցիկության և տեսանելիության մակարդակը, բացառելով հակակոռուպցիոն մարմինների գործունեության վերաբերյալ շփոթությունը հանրության շրջանում։ Ապակենտրոնացած համակարգի պարագայում հանրության մոտ կարող է բարձր լինել շփոթության աստիճանը, թե կոնկրետ կոռուպցիոն կամ շարի բախման կամ այլ իրավախարար գործողությունների դեպքում որ մարմին պետք է դիմել։ Հաջորդ առավելությունը, որը ևս շատ կարևորվում է, դա այն է, որ չեզոքանում է գերատեսչական շահերի ռիսկը և նվազում են շահերի բախման իրավիճակները և միջգերատեսչական անառողջ մրցակցությունը։ Հաջորդ առավելությունը այն է, որ պետության կողմից հատկացվող ֆինանսական ռեսուրսներ ավելի արդյունավետ են բաշխում, որը հանգեցնում է վերջինների տնտեսմանը։ Քանի որ այս պարագայում բացառվում է մի քանի պետական մարմինների կամ նրանց պաշտոնատար անձանց կողմից նույն կամ համանման գործառույթների իրականացումը։ Եվ գտնում ենք, որ ունիվերսալ մարմինն ունի անկախության ավելի լայն նախադրյալներ, քանի որ խնդրում եմ միկրոֆոնը անջատեք, հա, ինչ-որ մեկի մոտ միացած խանգարում է։ Շնորհակալություն։ Ունիվերսալ մարմինն ունի անկախության ավելի լայն նախադրյալներ, քանի որ ապակենտրոնացված և տարանջատված համակարգերի մեկից ավելի առանձին հակակոռուպցիոն մարմինների առկայության դեպքում առկա է այդ մարմինների ստվերային համակարգում ունենալու վտանգը։ Թեքենք սլայդը, ինչպես արդեն խոսեցինք, ունիվերսալ մարմիններ առկա են Լիտվայում, Լատվիայում, Լեհաստանում, Բուլղարիայում, Մոլդովայում, Հոնկոնգում, Բոտսվանայում և այլ երկրներում, որից բխում է, որ նման մոդելի միջոցով կոռուպցիայի դեմ պայքարում հաջողություն են հասնում թե ասիական, թե հետխորհրդային երկրները, այդ թվում
արևելյան գործընկերության երկրները եւ եվրոպական միության երկրները, աֆրիկյան երկրները եւ այլն։ Անցնենք հաջորդ սլայդին, ներկայացնենք արդեն տարանջատված եւ տարանջատված մոդելը, ինչպես նաեւ կներեք ապակենտրոնացված եւ տարանջատված մոդելները ներկայացնենք։ Այս մասով փաստարկներ կան որոշակի, որ նաեւ այս մոդելներն են դրական ի օգուտ այս մոդելների փաստարկները, հա, քննարկեմ։ Առաջինը այն է, որ որոշ գրականություններում հնարավոր է գտնել կարծիքներ, որտեղ նշված է, որ ավելի քիչ ռիսկային է, երբ կա տարանջատված եւ ապակենտրոնացված մոդել, քանի որ եթե մարմիններից մեկը ցախողվի, կարելի է հուսալ, որ մյուսը կշարունակի գործել եւ այս պարագայում խաղադրույքը չի կատարվում մեկ մարմնի վրա։ Սակայն կան նաեւ փաստարկներ, որոնք դեմ են այս վերոնշյալ փաստարկին, հակ հակափաստարկներ, եւ դրանց համաձայն կապչունի հակակոռուպցիոն մարմին ունի տարանջատված թե ապակենտրոնացված տեսք։ Հակակ եթե հակակոռուպցիոն պայքարի մեկ հենասյունը ձախողվում է, վերջինս եւս բերում է կոռուպցիայի հակազման ձախողման ընդհանուր արմամբ երկրում։ Հաջորդ կողմ փաստարկը տարանջատված եւ ապակենտրոնացված մոդելների պարագայում այն է, որ այս պարագայում առկա է փոխադարձ ծսպում։ Այսինքն մարմիններից մեկը հակակոռուպցիոն գործառույթներ է իրականացնում մյուս մարմնի պաշտոնատար անձանց նկատմամբ, եւ ունիվերսալ մարմինը կարող է դառնալ այդ պարագայում սուպեր մարմին, որը դուրս է վերած կողությունից։ Այստեղ եւս կան մի շարք հակափաստարկներ, քանի որ ունիվերսալ մոդելի պարագայում եւս գործ են ունենում զսպիչների եւ հակակշիռների մեխանիզմների հետ, որպես այդպիսից կարող են հանդես գալ օրենսդիր մարմնի հաշվետու լինելը, դատախազական հսկողությունը, հասարակական վերահսկողությունը։ Եվ միջազգային փորձառությունը ցույց է տալիս, որ որևէ երկրում ունիվերսալ մարմինը դուրս չի մնացել զսպիչների եւ հակակշիռների համակարգից։ Եվ հաջորդ ընդդումը հայ օգուտ տարանջատված եւ ապակենտրոնացված մոդելների այն է, որ միջազգային փորձը զարգանում է կանխարգելիչ եւ իրավապահ մարմիններ ստեղծելու ճանապարհով, իսկ ունիվերսալ մարմնի մոդելն արդեն հնանում է, սակայն այս կապակցությամբ եւս կան արդեն ավելի նոր հակափաստարկներ, օրինակ Բուլղարիայում բոլորովին վերջերս անցում է կատարվել ունիվերսալ մոդելի եւ մի քանի մոդելներ միավորվել են մեկ ունիվերսալ հակակոռուպցիոն մարմնի մեջ։ Իսկ հիմա հանցնենք, այսպես ասած, երկրորդ բաժնին մեր վերլուծության։ Առաջի բաժնում մենք ներկայացնում էինք հակակոռուպցիոն մարմնի մոդելները, ցույց տալով ձեզ առավելությունները եւ թերությունները։ Սակայն կարևոր է նաև հիշել, որ անկախ նրանից, թե հակակոռուպցիոն մարմնի որ մոդելը կորթե գրվի, կան որոշակի համընդհանուր չափանիշներ հակակոռուպցիոն մարմինների համար, եւ դրանց թվին են պատկանում Ջակարտայի սկզբունքները, որոնք անկյունակարային նշանակություն ունեն հակակոռուպցիոն մարմինների չափանիշների տեսանկյունից, եւ դրանք են. առաջինը դա մանդատ, որ հակակոռուպցիոն մարմինները պետք է կոնկրետ մանդատով ոշտված լինեն կոռուպցիայի կանխարգելման, կրթման, իրազեկման բացացման եւ իրավապահ գործունեություն իրականացնելու համար։ Հաջորդը համագործակցություն։ Հակակոռուպցիոն մարմինները չպետք է մեկուսի գործեն, եւ աշխատանքային արդյունավետ հարաբերությունը պետք է ձևավորվեն պետական տարբեր մարմինների, քաղաքասարակության, մասնավոր սեկտորի եւ այլ շահառուների հետ։ Հաջորդը դա կայունությունն է, սա շատ կարևոր է, քանի որ հակակոռուպցիոն մարմինների ստեղծումն ու գոյությունը պետք է հիմնվի հատուկ օրենքի կամ որն ավելի ճիշտ է սահմանադրության վրա, ինչը կերաշխավորի գոյության եւ գործունեության կայունությունը։ Հաջորդը նշանակելիությունն է, երբ հակակոռուպցիոն մարմնի ղեկավարը պետք է նշանակվի այնպիսի գործընթացում, որը ապաքաղաքականացված է, չեզոք եւ անկողմնակալ։ Հաջորդը վերաբերում է շարունակականությանը։ Մարմնի ղեկավարի պաշտոնանկության, թոշակի անցնելու կամ այլ դեպքում նրա գործառույթներն ու լիազորությունները պետք է իրականացվեն նույն մարմնի մեկ այլ անդամի կողմից, մինչև նոր ղեկավարի նշանակումը։ Հաջորդը էթիկապես ընդունելի վարքագիծն է, որ մարմինները պետք է վարքագծի կանոնագրքեր ընդունեն եւ իրենց աշխատանքները համապատասխանեցնեն էթիկայի ընդունված նորմերին ու ստանդարտներին։ Հաջորդը անձեռնմխելիություն։ Մարմնի ղեկավարն ու աշխատակազմը պետք է իրենց մանդատի շրջանակներում իրականացրած գործառույթների համար
ազատ լինեն պատասխանատվությունից եւ պետք է պաշտպանված լինեն կեղծ հարուցված քաղաքացիական եւ քրեական գործերից։ Հաջորդը բարձրությունն է, երբ մարմնի աշխատակազմը պետք է պատշաճ եւ բավարար մարդկային ու ֆինանսական ռեսուրսներ ունենա իր առջեւ դրված աշխատանքներն իրականացնելու նպատակով։ Հաջորդը մարդկային ռեսուրսների կառավարումն է։ Հակակորպություն մարմինը պետք է բավարար լիազորություններ ունենա անձամբ իր աշխատակազմը ձևավորելու, փոփոխելու եւ աշխատակիցներին ազատելու հարցում։ Հաջորդ ֆինանսական անկախությունն է, որի համաձայն ստացված ֆինանսական հատկացումները պետք է ազատորեն տնորինվեն անմիջապես այդ մարմնի կողմից։ Եվ ուրեմն հաշվետվողականությունը, հաշվետվողականություն, ներքին հաշվետվողականություն, եւ մարմնի կողմից պետք է մշակվեն կանոններ եւ ընթացակարգ, ներառյալ մոնիթորինգ եւ կարգապահական պատասխանատվության հնարավորություն, որոնք կկանխեն լիազորությունների չարաշահումը, կամ եւ բացի այդ արտաքին հաշվետվողականություն, երբ մարմինն իր գործունեությունը պետք է ծավալի իրավունքի գերակայության սկզբունքների ներքո եւ ենթարկվի լիազորությունների չարաշահման արգելքի ընդունված կանոններին, եւ որ եւս շատ կարեւորվում է հանրային հաշվետվողականությունը, երբ առնվազն յուրաքանչյուր տարին մեկ անգամ մարմինը պետք է իր գործունեության արդյունքները ներկայացնի հանրությանը, եւ հանրային մասնակցությունը որպես վերջին չափորոշիչ, որի համաձայն պարբերաբար մարմնի աշխատանքներին պետք է ներգրավեն հասարակության ներկայացուցիչները հանրային վստահության եւ արդյունավետ աշխատելաոճ ապահովելու համար։